Զուրաբյան, առիթ ունեցաք, կնայեք տեսախցիկների, առիթ ունեցաք լսելու արդարադատության համակարգի շուրջ բարեփոխումների տեսլականը։ Ձեզ համար սպասելի էր, որ ինչ որ փուլում քաղաքական եւ համակարգում դերակատարություն ունեցող անձը այսպես առաջարկներով հանդես կգա եւ կփոխի այս իր մոտեցումները շատ-շատ հարցերի վերաբերյալ, օրինակ։ Նախ ասեմ, որ մեզ համար շատ հարազատ է այդ գաղափարը, որ Հայաստանին պետք են համակարգային փոփոխություններ, որոնք հիմնականում պետք է կապված լինեն կառավարման մոդելի հետ սահմանադրության, եւ երկրորդը, որը նույնպես առանցքային թեմա է, դա բանն է, այդ արդարության համակարգի անկախության երաշխիքների ստեղծումը, որովհետեւ ես լիովին կիսում եմ այն մոտեցումը, որ դատավորները, քննչական մարմինները, չգիտեմ, ինչու՞ չէ քրեակատարողական համակարգը պետք է զերծ լինեն քաղաքական եւ գլխավորապես իշխանության ճնշումներից։ Այդ առումով ինչպես եք այսօրվա վիճակը գնահատում։ Ահավոր։ Եւ ես կարծում եմ, այսքան վատ երբեք չի եղել։ Այսինքն, եթե անգամ այնպես չի, մենք շատ լուրջ ռեպրեսիաների ենք ենթարկվել, մեր դեմ ինչ ասես կիրառվել է, 5000 ձերբակալված մարդ ենք ունեցել, հարյուրավոր քաղբանտարկյալներ, չգիտեմ, անարդար դատավճիռներ եւ այլն եւ այլն, բայց երբեք չի եղել, որ պետության ղեկավարը վեր կենա ու ըստ էության ասի՝ օրենքը ես եմ։ Ասենք, այն ինչ որ կատարվում է օրինակի համար հայ առաքելական Սուրբ Եկեղեցու նկատմամբ, այս ոտնձգությունները, երբ որ մարդկանց բացարձակապես անհիմն տանում են բանտեր, երբ որ ակնհայտ է օրինակի համար, որ վեհափառին հրաժարականի, ինչ ասեմ, դրդելու նպատակով ուղղակի գործ են սարքում իր շրջապատի վրա եւ փորձում են իր վրա ճնշումներ գործադրել, երբ որ ասենք տերը, օրինական տերը եկեղեցու գալիս է կադաստրի թղթով ասում է, որ Հովհաննավանքը մեր սեփականությունն է եւ ինչ որ մարդիկ ներխուժել են, որոնք կարգալույծ են, իրավունք չունեն եւ այլն եւ այլն, եւ ոստիկանությունը կանգնում է ոչ թե օրինական սեփականատիրոջ թիկունքին, այլ կանգնում է բանի, օրինախախտի, տվյալ դեպքում վարչապետի թիկունքին։ Սրանն ինչ դրած։ Այսինքն, այսպես իսկապես, որ երբ որ պետության ղեկավարը դուրս գա ու արդեն հանրայնորեն բացահայտ ասի, որ օրենքը գործում է ուղիղ այնպես, ինչպես ես ուզում եմ, որ այդ օրենքը գործի, այդպեսի բան չի եղել։ Տակից ինչ որ բաներ արել են, եղել է, չգիտեմ, այդ հեռախոսային իրավունքը, հազար մի բան, բնականաբար եղել են խախտումներ, բան, բայց այդ ամեն ինչը եղել է, ասենք, թաքուն եւ սենց ասեմ, այնպեսի մեթոդներ են, որոնք անտեսանելի են եղել։ Հիմա բացահայտ մարդիկ խախտում են իրավունքը։ Այս ամեն ինչը ցույց է տալիս, որ իսկապես ամենակարևոր խնդիրներից մեկը այսօր Հայաստանի ժողովրդավարական ազատությունների, քաղաքացիական ազատությունների, չգիտեմ, մեր սահմանադրական ազատությունների վրա մի հատ աննախադեպ գրոհ է գնում, եւ պետք է այս ամեն ինչի դեմն առնել։ Բնականաբար մենք տեսնում ենք, որ հարցը միայն Փաշինյանի հեռացման չի, որը անպայման պետք է լինի, մենակ նրա հեռացման մեջ չի, այլ նաև համակարգային փոփոխությունների մեջ է, որը պիտի, ասենք, բացառեն նման բաները։ Օրինակ, եթե այս բանը իրագործվի, կամ դրա ավելի լավ մոդիֆիկացված վարիանտները, ասենք, ես բանը բացարձակապես չէի բացառի, որ այսօր մի հատ անկախ քննիչ կկարողանար գնար ուղղակի արդեն բանի կալանավորման օրդերով գնար բանի այդ Փաշինյանի մոտ։ Այսինքն հանգիստ կարար գնար մեկը Փաշինյանին ձերբակալեր այս ամեն ինչի համար։ Բայց օրինակ նախկին գլխավոր դատախազը, որը նաև այսօրվա բանախոսներից մեկն էր, ասում էր, եթե օրինակ ԱԱԾ տնօրենը ինձ տար այդ հնարավորությունը, ես կգնայի եւ միջնորդություն կներկայացնեի Նիկոլ Փաշինյանին։ Ինձ թվում է դուք մի քիչ երևի ճիշտ չեք արտաբերում այդ բառերը, որովհետեւ ինչքան հասկացա, խոսքը նրա մասին է, որ եթե ինչ-որ վարույթ լիներ, որովհետեւ եթե իմ հասկացածով ինչ որ գործ էր, ինչ որ մի հանցակազմ կար, որի մեջ մեղադրվում էր Փաշինյանը, եւ այդ հանցակազմը գտնվում, այդ հանցակազմի մասին տեղեկությունները գտնվում են ԱԱԾ-ում։ Իսկ ինքը ասում է, եթե այդ ԱԱԾ-ն ինձ ներկայացրել այդ հանցակազմի մասին տեղեկությունը, ես վարույթ կհարուցեի։ Ես այդպես եմ հասկացել, չգիտեմ, ու ես ոչ էլ ուզում եմ դատավոր լինեմ այդ հարցում, որովհետեւ ես չգիտեմ իրականության մեջ ինչ ա եղել։ Ես ընդամենը ասում եմ, որ այո, մեզ օդի պես պետք են նոր համակարգային մեխանիզմներ, որոնք թույլ կտան հանցագործ վարչապետին կալանավորել, քրեական հետապնդման ենթարկել։ Պարոն Զուրաբյան, երեկ Սերժ Սարգսյանի հայտնի այս հարցազրույցից հետո դարձյալ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության ղեկավարն ու նրա թիմակիցներն են ակտիվացել։ Ամեն դեպքում ես կցանկանամ մեջբերել Փաշինյանի մի շարք դիտարկումներից մի քանիսը։ Վստահեցրել է այս համատեքստում, որ սահմանազատման արդյունքում մենք պետք է վերադարձնենք Արծվաշենը եւ Հայաստանի Հանրապետության մյուս օկուպացված ինքնիշխան տարածքները։ Այս տեսլականը օբյեկտիվ չէ Փաշինյանի, արդարացի չէ եւ պետք չէ սպասել արդյոք, որ սահմանագծման ու սահմանազատման գործընթացը կտա դրական արդյունքներ Հայաստանի Հանրապետությանը։ Նախ ասեմ, ես շատ վտանգավոր եմ համարում, որ Փաշինյանը սկսել է խոսել Արծվաշենի վերադարձի մասին։ Ասեմ ինչու։ Դա նշանակում է մի բան, որ ինքը պատրաստվում է եւ նրանից արդեն պահանջում են, որ ինքը վերադարձնի այն երեք անկլավները՝ Քյարքին, հայտնի, որ Տիգրանաշերտը, Տիգրանակերտն է եւ Տիգրանաշենը, ներողություն, եւ բանի այդ Տավուշի շրջանի անկլավները, որ վերադարձնի Ադրբեջանին։ Հիմա գիտեք, դա շատ վտանգավոր զարգացում է ու հերթական անգամ ցույց է տալիս Ադրբեջանի դիկտատը Հայաստանի նկատմամբ, որովհետեւ այսօր մի լուծում կա. կամ մենք պիտի փոխանակենք այդ տարածքները, որովհետեւ, ասենք, այդ ադրբեջանական անկլավները մեր շատ կարևոր ստրատեգիական ճանապարհների վրա են դրված ու պարզվելու է, որ մեր շատ կարևոր ստրատեգիական ճանապարհները անցնելու են Ադրբեջանի տարածքային այդ բանի տակ, վերահսկողության տակ, որը ես կարծում եմ շատ վտանգավոր բան է։ Արծվաշենը այդ առումով ոչ մի պրոբլեմ չի ներկայացնում Ադրբեջանի համար, որովհետև ինքը մի հատ սենց կտրված, մի հատ կղզյակ է, որը ստրատեգիական որևէ ճանապարհ կամ խնդիր չի բարդացնում Ադրբեջանի համար։ Հետևաբար այս անվստահության պայմաններում, այս կոնֆլիկտայնության պայմաններում, որ մենք այսօր ունենք, եթե մենք գնանք նման փոխանակման, դա էապես խփելու է Հայաստանի անվտանգությանը ու ստրատեգիական շահերին։ Դրա համար այսօր ես տեսնում եմ երկու լուծում հնարավոր։ Մեկ լուծումը դա փոխանակել, ուղղակի փոխանակել անկլավները, անկլավներից այնտեղ այդ անկլավների տարածքային գումարը մոտավորապես նույնն է, 38-ից 42 քառակուսի կիլոմետրի մասին է խոսքը գնում։ Այնտեղ կամ պետք է դա փոխանակել, կամ այդ հարցը հետաձգել շատ երկարաժամկետ առումով եւ զբաղվել Հայաստանի ու Ադրբեջանի միջեւ վստահության կառուցման միջոցառումներով եւ արդեն միգուցե, չգիտեմ, տասնամյակներ հետո մենք կարող ենք անդրադառնալ այդ հարցին կամ ավելի շուտ, եթե մենք համարենք, որ արդեն վստահությունը լիակատար կառուցված է, մենք որևէ խնդիր չունենք, արդեն կարող ենք ապրել այդ նոր բանում։ Այսինքն կամ հետաձգել, կամ փոխանակել։ Սա է լուծումը։ Այն ինչ որ առաջարկում է Փաշինյանը, հերթական հարված է Հայաստանի անվտանգությանը։ Ադրբեջանը ինչ պահանջներ նոր կարող է առաջարկել, մասնավորապես Տիգրանաշենի եւ Արծվաշենի մասը, որովհետեւ իրենք երկու պարագայում էլ, այսպես ասած, շահեկան դիրքերում են, մեզ ձեռք է տալիս փոխանակում Արծվաշենի, Տիգրանաշենի։ Ադրբեջանը այս պարագայում ինչ նոր պահանջներ կարող է առաջարկել Հայաստանին, որպեսզի նաեւ այդտեղ իրենք շահեկան դիրքերում լինեն։ Դե իրենք արդեն հայտնվում են շահեկան դիրքերում, եթե ընդամենը պահանջում են այդ անկլավների բանը, անկլավների նկատմամբ տարածքային ինքնիշխանության վերականգնումը։ Արդեն հայտնվում են շատ, ես արդեն նկարագրեցի դա։ Ինչքան վատ վիճակի մեջ ենք մենք հայտնվում, եթե դա լինի այս հələ կոնֆլիկտայնության պայմաններում։ Առավել ևս, որ դուք էլ այդ հարցը տվեցիք, սահմանազատումը դեռ ավարտված չի։ Այսինքն մենք տեսնում ենք, որ շարունակվում է նույն բանը՝ ճնշումներ, զիջումներ, տեռոր, էլ չենք ասում, որ սահմանադրությունը պիտի փոխենք, էլ չենք ասում, որ մեր գերիները ու զինվորները մինչև հիմա բանտի բաներում են տանջվում, էլ չենք ասում, որ բանը լուծված չեն ճանապարհների բացման խնդիրները մինչև հիմա։ Մի հատ ինչ որ մի հատ գնաց թույլատրվել գա Ալիևը, հետո այդտեղով մեր ճանապարհները գործում են, բացված են, դեբլոկադա է կատարվել բացարձակապես։ Հայ-թուրքական սահմանը ոնց որ փակ է, տենց էլ փակ է, հայ-ադրբեջանական ճանապարհները ոնց որ փակ են, այդպես էլ փակ են, բացի մի հատ գնաց գնալ գալուց։ Հասկանում եք։ Էլ չեմ ասում, որ հիմա էլ արդեն նորից մեր գլխին սենց մարմնավորվում է մի նոր պահանջի կատարում, որը ոնց որ առանցքային է դառնում, դա 300,000 ադրբեջանցիների վերադարձն է Հայաստան։ Դրա մասին Ալիևը խոսում է ամեն օր։ ԿՊ-ական պատգամավորներն էլ չեն բացառում, որ հնարավոր է գա մի շրջան, որ ադրբեջանցիները գան Հայաստանում ապրելու, հայերը գնան Ադրբեջանում ապրելու։ Շատ լավ, ես նորից եմ ասում, դա հնարավոր է երկարաժամկետ հեռանկարում, երբ որ մեր պետությունը գա այն եզրակացության, որ Ադրբեջանը այլևս չունի ագրեսիվ պլաններ Հայաստանի պետականության նկատմամբ, երբ որ Ադրբեջանում մենք կեզրակացնենք, որ Ադրբեջանում այլևս իսպառ վերացվել է համակարգային հայատյացությունը, որը այսօր ուղղակի բան է, ինչ ասեմ, Ադրբեջանի բնորոշիչ հատկանիշն է դառել համակարգային հայատյացությունը։ Այդ պայմաններում գնալ նման քայլերի, դա նշանակում է դու ուղղակի կատարում ես Ադրբեջանի ծրագիրը հայոց պետականության ոչնչացման եւ ժողովրդագրական իրավիճակի փոփոխման եւ այլն եւ այլն։ Մեզ այսօր պետք է խաղաղություն, գումարած երկարաժամկետ մի շրջան Ադրբեջանի հետ հարաբերությունների կառուցման, չգիտեմ, վստահության կառուցման, որից հետո կարելի է փոխադարձ հիմքերի վրա քննարկել նաև բնակչության վերադարձի խնդիրը։ Ի դեպ, Նիկոլ Փաշինյանը այսօրվա իր բազմատեսակ հրապարակումներից զատ նաև անդրադարձել էր կրկին բանավեճի թեմային, նշելով, որ լավ, բանավեճի չեք գալիս, եկեք ձեզ տանեմ, ցույց տամ, թե ինչ զինտեխնիկա ենք գնել, սահմանների ամրաշինական աշխատանքներին ծանոթացնելու նախկին երեք նախագահներին։ Հա, այդ մեզ էլ է վերաբերում։ Մենք կարանք տենց խումբ կազմենք, հա, գնանք նայենք ինչ են իրանք բան արել, հա։ Այո։ Շատ լավ առաջարկ է, շատ լավ առաջարկ է։ Մտածենք, ինչու՞ չէ։ Ինչու՞ չէ։ Բայց մի բան արդեն մեր աչքի առաջ է, թե ոնց էր են մետալալոմը առել S30 SM-ները, մետալալոմ, որովհետև ոչ հրթիռներ ուներ, ոչ օդաչուներ ուներ այդ կվալիֆիկացիայի, ոչ ուներ սպասարկման, այդ փաթեթը չէր առել եւ այլն եւ այլն։ Մետալալոմը բերել էր, միլիոններ ծախսել, հարյուրներ, 100 միլիոնավոր փողեր ծախսել, ընդամենը նրա համար, որ գնա այնտեղ սելֆի անի, ինքն էլ բարձրանա, բանա, բարձրացել է այնտեղ, նստել է սելֆի արել, մետալալոմի ֆոնի վրա։ Եթե էդ է մեզ ցույց տալու, իսկ ես շատ լուրջ կասկածներ ունեմ, որ ինքը այդ մետալալոմի մակարդակից այն կողմ չի բարձրացել իր կառավարման արվեստը, հետևաբար չգիտեմ ինչքան իմաստ ունի, ամեն դեպքում կմտածենք, միգուցե արժի մի հատ գնալ տեսնել այդ ինչա ինքը ցույց տալիս։